Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։Սովերեցրեց իր երկու տղաներին ու անտատ մեզ վիավորում էին, հայում էին, այսենց դաժանապար կացինով ներխուժել էր, ծառը լրիվ կոտորել, ջարդել էր, հետո մի քանի տնկին էր։ Ու հարևանները ձեր դարդից ի վիճակի չեն ստե ապրել։ Մեր դարդից։ Ձեր դարդից։ Ուստղան ես խոսում։ Ու ինձ չի ասես գնա այստեղից, դու հեռացիր այս տարածքից։ Պատմերը թվայտի։ Ինձ ասում է, որ այդ թեդերը երկար են, կքաշեմ, մտնեմ քո եսին շտեղը։ Ես էլ հայո եմ։ Դարպասի երկու կողմերում դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։